Անվտանգության խորհրդի քարտուղարն ու Լուիս Բոնոն քննարկած են Հայ-Ադրբեջան հարաբերությունները գարգավորելու գործընթացը։ Հռոմի Փափը կոչ արած է Հայաստանին և Ադրբեջանին խաղաղության պայմանագիր կնքելու։ Ադրբեջանի նախագահի ընտրության մասնակցելու համար առաջացրված է 17 տեկնածու։ Եթե աշխարհի վրա խաղաղապահ լալ գուզեք, մեզ անհրաժեշտ են եվրոպական զինված ուժեր, Իտալիայի արտաքին քորտոս նախարարը կոչ արած է Եվրամիության միասնական բանակ ստեղծելու։ Շարլ Միշել մտածիր է մասնակցելու հունիսին գայանալիք Եվրախորհրդարանի ընտրություններուն։ Գերմանիա մեջ ակարագաբանները մեկ շաբթվան գործադուլը սկսած են։ Միացյալ Նահանգներու կոնգրեսի դեմոկրատական և հանրապետական կուսակցությունները համաձայնության եկած են 2024 թվականի բյուջեի հարցով։ Սեուդյան Արաբիան որոշած է ամբողջ աշխարհի վրա նվազեցնել քարյուղի քիները։ Իսրայել ռմբակոծած է Լիբանանի մեջ Խուզբալայի բազմաթիվ գարույցներ, Լիբանանեն արձակված հրթիռն ալ խոցած է Իսրայելի Կիրյաթ Շմոնա քաղաքը։